Բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել Ղազարյան versus Ղազարյան նախագիծը եւ այս անգամ հերթական թողարկումը։ Հերթական թողարկմանը Պետրոս Ղազարյանը հայտնաբերել է, բայց հերավար կարգով մի իրական տիրադավի, որի մշակումը մենք հաճույքով կիրականացնենք այս թողարկման շրջանակներում։ Բաժանորդագրվեք Անտիֆեկի YouTube-յան ալիքին, հավանեք եւ տարածեք այս տեսանյութը, թողեք ձեր մեկնաբանությունները եւ վայելեք տիրադավի մշակում։ Բարի եկոս սիրելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Տարվա սկզբին վարչապետը հայտարարեց, որ Հայաստանյան Սուրբ Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման մեկնարկի մասին, որի համար ներկայացվեց ճանապարհային քարտեզ, սրան միացան շատ եկեղեցականներ, դրանից հետո մենք արձագանք ունեցանք Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու Շվեյցարիայի թեմի առաջնորդական տեղապահի կողմից, վերջինս հետ այսօր մենք կզրուցենք Տեր Գուսան ծայրագույն վարդապետ Ալջանյանը, բարեկո Հայր Սուրբ, շնորհակալություն, որ մեր ժամանակ տրամադրեցիք։ Եվ մեր հյուրը Էդգար Ղազարյանն է։ Բարև ձեզ։ Արի երեգո սիրելի Պետրոս, արիտեն օգտվելով գուզեմ մեր համայն հայության սուրբ զոնոնտը եւ աստվածահայտնության դաղավարդոնը շնորհավորել եւ ասենք Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզ եւ մեզ ավետիս օրհնյալ լինի Տիրոջ հայտնությունը։ Այդ դարա մի րոպե, Պետրոս, էսի քրիստոնյա է, թե բանա, մահմեդական մոլա է։ Լսի դու քրիստոնյա ես։ Բայց մեր սուրբ ծննդյան շնորհավորանքի մեջ երկու հատ սխալ արդեն թույլ տվեցիր։ Ասում են շնորհավոր մեր համայն հայության սուրբ ծնունդը։ Այդ հայության սուրբ ծնունդը չի, Քրիստոսի սուրբ ծնունդն է։ Դրանից հետո էլ ասում է օրհնյալ լինի հարությունը Քրիստոսի։ Այդ դուսկի սուրբ ծնունդը զատիկից չես տարբերում։ Պետրոս, ես իսկականից հայ եկեղեցու բանն է, թեմի փոխնորդն է, թե մահմեդականների առաջնորդն է։ Մաթել նայ է թղթեդ մեջ, այդ ոնց որ սխալ մարդ ես գթե։ Դու պետք է բանին գտածել էիր։ Հայ եկեղեցու տիրադավին պետք է գտածել։ Գնացել ես կպել ես մահմեդականներին, նա ասկի քրիստոնեական տոների անունները չգիտի։ Դուք միացաք այդ հայտարարությանը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու բարենորոգման մեկնարկին եւ ճանապարհային քարտեզին։ Ինչու հիմա միացաք։ Կարևոր հարց է, սիրելի Պետրոս, ես աս վերջին 5-6 ամիսներուն լուրջ կերպով կհետևեի բոլոր դեղի ունեցող դեպքերուն, դահաճ դեպքերուն մեր հայրենիքներս, որտեղ մեր եկեղեցին դժբախտաբար դարված, չգիտեմ ինչ հաշիվներ է, փոխանակ միշտ լինելու հայրենի պետության եւ իշխանության կողքին եւ իրենց սադարգանքնելու միշտ դարված քաղաքական հայտարարություններ կգադարվեր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միջև եւ ադիգա ինձ իրապես անանկստություն կբաճարեր։ Իրոք հայտա, իրոք է։ Ասպես վերջի 6 ամիսը հետևում եմ հայրենիք իրադարձություններին, հայ եկեղեցին քաղաքական հայտարարություն է դա։ Վերջին 6 ամիսը մենակ պաշտոնյաներն են հայտարարություններ տարածում եկեղեցու դեմ, եկեղեցին ոչ մի քաղաքական հայտարարություն չի տարածել։ 2025 թվականի մայիսի 29-ին այդ քո սիրելի վարչապետը Նիկոլ Փաշինյանը, որին հիմա միացել ես դու, ասում են, որ եկեղեցիները չուլան են, ընդ աղբ կա։ Կարող է քեզա նկատ ունեցել, հալմատ կողքերդ նայի։ Վարչապետն է հայտարարություն արել, մեր եկեղեցին ինչ հայտարարություններ արել։ Դու կարող ես ուրիշ երկիրից ես, ուրիշ երկիր ես նայում։ Պետրոսիկական ես դու ճիշտ մարդ ես գթե։ Հələ mən դեն աղջիկերքին ասեմ, mən նորից փորփրեն, հա դուք ոնց որ սխալ մարդ եք գթե։ Երբ դեղյակ եղա, որ մեր Արքարժան Մեզարկո վարչապետը զրակիր ունի բարեգարկության եկեղեցիներս,
Ալ ես մտածեցի, որ ժամանակը հասած է։ Լինելով 43 տարվա ծերնատրված հոգևորական եւ ունենալով դարիներու փորձառություն եւ եկեցեն դες շփախտապար դարվող անկանոնություններուն, անարդարություններուն եւ հագականոնական բազմաթիվ կորցընթացներուն հալչեի գրնար հանդուրժել եւ չմիանալ մեր վարչապետին այդ ծրագրին։ Մի րոպե։ Դու ասում ես, որ վարչապետի ծրագիր ունի, միանում ես այդ ծրագիրը։ Այդ ծրագիրը դու տեսած կաս, Տեր գուսան։ Քու կյանքում տես մի հատ ծրագիր կարդացած կաս, որ վարչապետը ծրագիր գրած լինի, դու էլ կարդաս, միանալ ես ծրագիր չկա, դու ինչին ես միացել։ Այնքան որ դու միացել ես եկեղեցու դեմ պայքարին, հա? Որ եկեղեցու դեմ պայքարելի, որ եկեղեցին վերանա, դու էլ Շվեյցարիայում մեջ լինես մահմեդականներուն Ղազիաթին առաջնորդ, հա? Դրա համար ես միացել դու վարչապետի ծրագրին։ Ծրագիր չկա, այդ տղա, դու ինչին ես միացել։ 40 քանի ասած մետրոս։ Հələ դե 40 քանից նա, բա որ դու այն սյոպալ էիր ինչ կանեիր։ Որը կփխի փոլորիս շահեն եւ եկեղեցու շահեն եւ նաեւ մեր հայրերի pedagogian շահեն։ Պետրոս հիմա սա որ գոյություն չունեցող ծրագրին միացել է։ Կարող է ինքն էլ գոյություն չունի, դու արհեստական բանականությունով ես սրան քթե հետը հարցազրույց վարում։ Պետրոս ոնց որ մի խալտուրա անում ես այս անգամ, այս հարցազրույցը իմ սրտով չի։ Արայնի ոչ եկեղեցու ցախաբար, ոչ քրիստոնեական տոների անունների ցախաբար, ոչ կարգերի ցախաբար, ոչ ծրագրի ցախաբար։ Հələ ասում եմ միանում եմ, ինչին է միանում։ Էսի ոնց որ արհեստական տեսքից էլ երևում է, որ էսի դες նորմալ մարդու շնորհք սրա վրա չկա։ Էս կարող է արհեստական բանականությունով է սրան սարքե Պետրոս։ Դու ոնց որ մի խալտուրա անում ես։ Դուք ունեք բացատրություն, ինչի է եկեղեցին խառնվում քաղաքականությանը։ 25 տարի այս նույն կաթողիկոսներ եւ ոչ մի ձայն չկար քաղաքականության մասին։ Եվ հիմա հանկարծ որոշեցին ակտիվ մասնակցել քաղաքական գործընթացներին։ Ես կխորիմ թերևս էլ չգիտեմ իր վրա ջեշում գա, հավանաբար ջեշում գա, եւ ինքը պետք է բացահայտ խոսի եւ արտահայտվի եւ իր ժողովրդին բացադրե, եթե գա այդպիսի բան։ Այդու մասին է խոսքը Պետրոս Նիկոլի մասին է խոսքը։ Հա, բա Նիկոլի վրա ճնշում կարա, բա չես իմացե։ Բալիևը խեղճին ճնշում է, Էրդողանը ճնշում է, այդ ձեր բանը հոգևոր առաջնորդը Ալաշուքյուր Փաշազադեն, դա էլ իր հերթին է ճնշում։ Նիկոլի մասն ես չի ասում։ Պետրոս դու էլ չէ Նիկոլին հարցում, բա քաղաքականությամբ Նիկոլն է զբաղվում։ Եկեղեցին երբ է քաղաքականությամբ զբաղվում։ Կամ ով ասում որ պիտի չզբաղվի։ Պետրոս դու կարաս ասես որ դա գրած որ եկեղեցի պիտի քաղաքականությամբ չզբաղվի։ Բոլոր օրենքներում գրած է որ պետությունը իրավունք ունի միջամտել եկեղեցու գործերին։ Դա օրենքով արգելված է։ Բայց ովքեր հոգևորականները կարող նաև քաղաքական հայտարարություններ անեն, քաղաքական գործընթացների մասնակցեն, նման արգելք ոչ մի տեղ չկա։ Շվեյցարիայում մեջ կա։ Դուք ասացիք, որ եկեղեցու ներսում շատ հակականոնական բաներ կան, անարդարություններ կան։ Փաստեր ասում են, ուրա։ Սիրելի Պետրոս, Ոնց սիրելի Պետրոս։ Պետրոս դու սրանից զգուշ էլի։ Էսի հենց այնպես քեզ չի ասում սիրելի Պետրոս։ Ես բաներ եմ լսել։ Զգուշ եղի Պետրոս։ Գործ ունես մեր Պետրոսի հետ։ Սա տղա է սիրում։ Մեր Պետրոսը 16 տարեկան տղա է, բայց ինքը 16 տարեկան չի։ Ինքը մեծ տղա է, 51 տարեկան տղա է։ Գործ ունես դու Պետրոսի հետ։ Այդ չսիրես Պետրոսին։ Համել Պետրոսը սպասում է, որ իրան թուրքերը գան, գուրգուրեն, փաղաքշեն, փայփայեն։ Բախո չեն ուտելու։ Պիտի գուրգուրեն, փաղաքշեն։ Գործ ունես Պետրոսի հետ։ Սիրելի Պետրոս, սրան նայեք հələ։ Աշկա դերը վերեն։
զգուշ եղի, հեռավորությանը մի խափնվի։ Տոմսը առավ եկավ 5 ժամ հետո ստեկել է արդեն։ Դու քո բանը ձեռդ պահի։ Ճիշտ 13 տարիներ առաջ Զիվիցերյո 3 կորձող զուխերը Ժնևի Սուրբ Հակոբ եկեղեցու որ գլխավոր մեծ զուխն է, հետո նյութատելի փոքր զուխը եւ նաեւ Ցյուրիխի եւ Գերմանախոս շրջանի 3 զուխերը պաշտոնապես թիմեցին վեհապար հայրաբերին խնդրելով եւ պահանջելով ինչեւ անգամ պահանջելով որ մենք այս հայսուրբին գուզենք մեր որպես հոգեվոր առաջնորդը ինչու այդ քայլին կացին որովհետեւ 2010-ին մինչև 12-ի վերջը 3 հոգևորական նշանակեց վեհապարը եւ 3-ն ալ թշպախտապար չընդունվեցան համայնքին կողմէ եւ ցախողեցան Լավ, ընդհատի Պետրոս, դու խայսատդ փոխել ես, դերմես հիմար բաներ ա խոսում, քո հարցը ինչի մասին էր Պետրոս, քո հարցը դրա մասին է, ասում եք հակականոնական է, չէ, եկեղեցում հարաբերությունները, կոնկրետ էդ էր, չէ հարցը, ասում ես կոնկրետ փաստ ունեք, սա ապուշ իրա կյանքն է պատմում, իրա այդ ասածների մեջ հակականոնական ոչ մի բան գոյություն չունի, ուղղակի իրեն այտենց լավ չեն վերաբերվել, այտենց չեն գնահատել, չես գում ինչ արա ես սա։ Կլեաուսիկի մեկն է հանգիստ իրանց համար է թեմը մարդիկ ապրել են իրանց գործով են զբաղվել։ Երուսաղեմից սրան անուղարկել են ընդ գնացել է կլեազնիկությունները սաղնի խառն իրար նստե, վեհապարն էլ իմացել է արդեն սկսել է բանի տեղ չդնել, հիմա Նիկոլը ծրագիր ունի հելել է եկեղեցու դեմ։ Ինչ փաստ, ոչ մի փաստ դա չունի, չհասկացար։ Նստածել են հենց հավեսով ես լսում հիմար բաները։ Բայց արդյոք հաշուրբ մեր եկեղեցին ժողովրդավարական կառույց է։ Մեր եկեղեցի ժողովրդական կառույց է։ Եթե այդպես չլա, ինչու վեհապարներու ընդրության ադեն, ինչպես վերջին անգամ վեհապար հայրաբերի ընդրության հոկտեմբեր 27-ին 400 պատգամավորներ դելեգեներ կային, որոնց մեջ քոնը 280-ը աշխարհականներ էին։ 280, ասիկա կփաստե որ մեկ ժողովրդական, բայց թշպախտապար ասիկա լուրջ խնդիր է եւ բաճարները մեկը որ ես միացա այս շարժումին հարիգարկության գարիք ունի մեր եկեղեցին Այսինքն մի րոպե, բարեկարգությունը դու ես համարում, որ եթե հայ ժողովուրդը ամբողջ աշխարհում ապրող ընտրում է 400 պատվիրակներ, որոնց թվում են եւ աշխարհականներ եւ հոգեվորականներ, այդ 400 հոգին ամբողջ աշխարհի հայության անունից ընտրում են կաթողիկոս, մեկ է պարզվում է դու 40 հոգով ուզում եք այդ կաթողիկոսին հեռացնեք, ինչա թե ձեզ շանտեղ չի դրեք կամ չգիտեմ ես մեկին սենց արե, մեկին նենց արե, մենակ դրա համար։ Էդի համարում է ժողովրդավարականը, հա? Այսինքն ամբողջ աշխարհի հայերը պիտի կաթողիկոս ընտրեն, դուք մի քանի հոգով հավաքվեք, Bentley, Opel, Mopel, ընդ բան, ու որոշեք, որ պիտի կաթողիկոս չլինի։ Կաթողիկոսի ինչ ժամկետով ընտրվում, Գուսան։ Գիտես? Անժամկետ։ Այսինքն ով է որոշում, ինչքան պիտի կաթողիկոսը գահակալի։ Ապրես, Տեր Աստված։ Դու ինչ պիտի անես իմ հետ միասին բոլոր հավատացյալները, ամեն կիրակի, բոլոր առիթներով։ Պիտի աղոթենք վեհապար հայրապետի առողջության եւ երկարամյա գահակալության համար։ Այսինքն դու հիմա քեզ Աստծո տեղն ես դրել, դու Bentley-ն, Jaguar-ը, Opel-ը Աստվածները դուք եք, հա, դուք եք որոշում, կաթողիկոսը պաշտոնավարի թե չէ, մեկ է Նիկոլն էլ ձեզ Աստված, այն էլ Աստվածների Աստվածն է։ Հələ սրած նայի։ Մեկ է քեզ նայի, քու խելքը նայի, որ խելքդ գնացել տվել ես սրանց։ Հենա կանստեիր քու համար ղազախական ցոր են կուտեիր։ Քերել ես այսօր։ Բենզին էլ եմ բերար ադրբեջանական։ Լցում ես դու այդ բենզինից։ Կլստես։ Հաշուր, վերջերս կաթողիկոսը ձեզ մոտ էր, ո՞րն էր այցի նպատակը։ Իբր թե ինձ 10 օր առաջ քարտուղարը զանգեց Եսայի Ապեղան, վեհապար հայրաբերի կավազանագիրը, տեղեկացնելով որ վեհապարը
դիգնոչմը շկանշան բիրիդա։ Ատ այնտեղ անգամ սխալ բան մը գա Պետրոս։ Եթե իմ թեմեն ներս վեհապարը շկանշան մը գուդա դիգնոչմը, որ իմ եկեղեցուց անդամն է, ինքը պետք է նաև ինձի հետ զրուցեր։ Եվ մեջտեղ գուկագոր որ at նույն գրիգին երկրորդ անգամ շկանշան գուդան սուպ ներսես շնորհալի, ասա ուրիշ խայդարագություն։ Նույն կնոջը երկու անգամ։ Այո, գրնաս երել գայել։ Ինչու։ Պետրոս, այսինքն քեզ այդ հետաքրես, թե նույն կնոջն չեն երկրորդ անգամ պարգևատրում։ Չեն պարգև, վաստակը մեծ է, պարգևատրում են։ Ալեն Սիմոնյանը քեզ ազգային ժողովի մեդալին չի համար տվել։ Վաստակը մեծ է էլ Ալենի համար տվել է, չէ։ Վաստակ ասելով, որ ասում եմ վաստակը մեծ է, ես նկատի չունեմ կոնկրետ ինչ-որ մի մաս, նկատի ունեմ գործունեություն, թե չէ, այտենց կոնկրետ մասով էլ էր, հենա սուպեր սակոին էլ կպարգևատրեր։ Ալեն սուպեր սակոին չի պարգևատրել, չէ։ Բա ինչ են անում, մենակ այդում են մտնում են հանգստի սենյակ։ Լավ, դա ուրիշ հարց է։ Բա չես ասում եմ իմ եկեղեցուն իմ այսինքն հայ առաքելական եկեղեցին այդ քոնն է բաբոյիդ սեփականությունն է, հա։ Ասում իմ եկեղեցուն մեջ պարգև հանձնում իր կարծիքը հաշվի չեն առե։ Խայտարակություն ասում եմ վաստակավոր մարդուն բարերարին եկեղեցում կաթողիկոսը պարգևատրում արե շատ մեծ խայտարակություն է էլի Պետրոս արա ինչ լավ էլ Նիկոլն եկա մենք սրանց տեղն իմաց Պետրոսը լտու ասաց Նիկոլը որ չգար ես ու դու իմանալու ենք որ Շվեյցարիայում տես խայտարակություն կա չենք իմանալու բայց արդեն գիտենք սա մաքրվելու է հենա Նիկոլն էլ ասում էր եկեղեցում աղբ կա պիտի մաքրվի հենա ոնց որ կամած աղել խելքի է գալի Սիրաշահելու եւ նաեւ ինչպես ասի այն նույն at հիմնադրամի մարտիկը Վահե Գաբրաշ որ ժամանակին մերժեց հոգեվորականին եկեցի մտնելը 6 ամիս անոն ճարտարապետն էր նույն անցը եւ այսօր վեհապարի սիրելին է իչե արիթոմը ինձ էլ գսպարնար գիտես այսօր ես վեհապարի մոտ եմ այսինքն ասի Վահե Գաբրաշ Լավ Պետրոս աղբորպես սրա ինչ խոսում է սաղ կլյավիզ է լսում ես ինչ պատմում է այս մարդը մի հատ խառը պատմություն է կլյավզնիկություններ էլի հավես չկար ժողով հիմա ասենք հերիք չի դուք էդի հմեկով ցույց եք տվել հիմա խոմ ենք չենք տնելու մի հատ էլ անտիֆեյքով է էդի ցույց տանք անցի առաջ Քալով իր այցելությունները որ հաջող կուկա Ժնև ինձ համար քիչ անհասկանալի է Մեկ տարվա մեջ 3 անգամ այցել է Շվեյցարիա, երբ ուրիշ թևերու մեջ այցելություն չի գդարել, ասիկա ես հայրապետական բարիթրսևորում չեմ նկատել։ Լսրան այն չի խոսում։ Նախ շուտ ես ասում, վեհապարը մենակ Շվեյցարիա չի այցելել, վեհապարը հայրապետական այցելություններ ունեցել եւ միացյալ արաբական էմիրություններ, եւ Հնդկաստան այցելություն ունեցել, եւ Բելարուս այցելություն ունեցել, այնտեղ եկեղեցի աղոց է, ով ասում որ մենակ Շվեյցարիա, ասում ես ես չգիտեմ ինչ է, բայց դու Շվեյցարիայում վերընկած չգիտես որ մայիսի 26-ից 28-ը վեհապարը եկել է Շվեյցարիա, որ շատ կարևոր եկեղեցական ժողով էր տեղի ունեցել, որ այնտեղ ելույթ ա ունեցել, որ այդ եկեղեցու դեմ այս արշավը ընդեղից է սկսել, ես չգիտեմ, ինչքան վատ բան է որ վեհապարը այցելում է Ընդեղ որտեղ որ ինքը ծառայում է, չէ, որտեղ որ եթե մա իմանում անդե ինքը ինչ խայտարակություններով է զբաղվում։ Այլ լավ կլինի, չեթան չիմանան։ Ընդե ինքը ինչ կլյազնիկություն ուզում է անի։ Եղավ։ Ձեզ մեղադրում են որ պարակտում եք եկեղեցին։ Ես չէ որ պարակտում եմ, իրենք իր այս ընթացքով հագականոնական սիրելի Պետրոս, հագա ժողովրդական առանց ժողովրդին գարձիկը լսելու Առանց մեր ադենաբեդին կիրակցության մեզի մայիսին եկավ իբր թե at Բերնի մեջի Արցախի սիմպոզիումին կամ միջոցառումի միջոցով եւ ծրագիր ճուներ Ժնև գալու մեգեն փոխեց մեկ օրով պիտի գալ իդ պիտի վերադառնալ եւ մայիս 28-ին ներկայալալու
միջոցառումը 26-ին 29-ներ ինքը մնաց կոնցերտի գնաց ոչ մեկ պրոտոկոլ հարկելով ես որպես այդ օրվա դեղույն առաջնորդական դեղապահը եկավ իր մի քանի հոգևորականներով եւ նաեւ աս Բարթև Սրբազան հետ բերել էր հետո մեզի անագնգալ երավ համբարձման ճիշտ օրներ ուզեց հանդիպինք եւ մեր ադենաբեդը Ժնևի որ գլխավոր ծուխն է նույնպես ամենագայունը եւ կորձողը Արա սպասի ինչ ծուխ, ինչ հոր։ Արա դու հայերեն գիտես։ Պետրոս դու հայերեն ես, արես քեզ հասկանում եմ։ Դու չես հասկանում, սա քեզ ինչ է հարցնում։ Ասում է որ դուք հիմա մեր եկեղեցին պառակտում եք։ Դու ինչից ես խոսում։ Կարաս հարցին պատասխանես։ Արա ինչ հարց տալիս ես այդ իրակալություններից է խոսում Պետրոս, դե հիվանդ ես արա։ Ընչեք պառակտում մեր եկեղեցին։ Կարաս այդ հարցին պատասխանես։ Հիմա ինչ որ դու անում ես կանոնական, հա։ Իրավունք ունի Հայր Սուրբը, թե մի առաջնորդի պարտականություններ կատարողը, փոխանորդ ես, փոխնորդ ես, եսի ինչ ես։ Իրավունք ունի դա դուրս գա վեհապար հայրապետի դեմ։ Քաղաքական գործունեությամբ զբաղվի, միանա քաղաքական պաշտոնյային, որը իրավունք ունի զբաղվելու եկեղեցու գործերով։ Այդ ամեն ինչը կանոնական է, բայց եթե կանոնական չի, նշանակում է դու եկեղեցին պառակտում ես։ Հիմա Պետրոսը հարցնում ասում է, ինչ ես եկեղեցին պառակտում։ Դու էլի քո կլիազնիկություններից ես խոսում։ Ոնց եք պատկերացնում այդ եկեղեցու բարենորոգման ծրագիրը, ճանապարհային քարտեզը ոնց եք պատկերացնում։ Ես անգեզ ասած մանրամասնությամբ թեր դերյակ չեմ ծրագրի, բայց ինչպես որ գրցանք որոշ քաղաքարում ունենալ այդ ծրագրին կամ ճանապարհային քարտեզը ինչ որ գոչվեցավ անդեղ բանջ կա վեհապարի հրաժարման ինչ որ վեհապարը չընդունի կամ գմերժե ըստ իս ամենայն անգեցությամբ ես կխորիմ որ պետք է կաչություն ունենա վեհապարը պառակտում բարը կորզեցիք Լսի այլ մինչև պառակտումը լսի ինչ ասում է։ Բայց դու փաստորեն ասում ես ծրագրից ես տեղյակ չեմ, բայց միացել ենք այդ ծրագրին։ Ճանապարհային քարտեզից տեղյակ չեմ, բայց համաձայն եմ, որովհետև դա պիտի բերի վեհապարի հրաժարականին։ Հեռացնելուն վեհապար։ Այսինքն ինքը ոչ մի բանից տեղյակ չի, բայց համաձայն է։ Իրա միակ ուզած բանը էնա, որ վեհապարը հեռացվի։ Ինչի համար հեռացվի վեհապարը, որովհետև իրան շանտեր չի դրել։ Շանտեղել ինչի չի դրել, դե հիմա 20 րոպեվա մեջ տեսանք հասկացանք, որ կլիաուզնիկի մեկն է։ Վեհապարը 40 տարվա մեջ չեր իմանալու, որ սա կլիաուզնիկ է։ Պարզ բան։ Վեհապարը եթե պիտի հեռացվի, այդ ինչի պիտի վեհապարը հեռացվի։ Հենա դու կհեռացվես։ Ավելի հեշտ չի քեզ հեռացնելը կան վեհապար։ Վեհապարին հեռացնել չի կարելի։ Վեհապարն էլ իրավունք ունի ձեզ հեռացնի, այդ պառակտիչ կլիաուզնիկն է։ Հենա ձեզ կհեռացնի, չէ ինք է հեռանում։ Պարզ բան է, չէ։ Ասում եմ ես ծրագրին տեղյակ չեմ, բայց միանում եմ այդ ծրագրին։ Քու խելքին է Պետրոս։ իր այս ընթացքով ինքը արդեն բարակտեց ամբողջ մեր համայնքները սկսած հայրենիքներս արտասահման մինչև Ժնև եւ Զվիցերիա ամենտեղ եւ հետեւաբար իմալ համեստ դելատություն usեր ինքը կաչություն ունենա հերանա Եթե հեռանալու ձևը գիտես, քաջություն ունեցի, դու էլ հեռացի։ Եղավ։ ցավոք երեք Երուսաղեմի բادرքեն ստացա սպառնալիքմա Դուք նամակը որը գսպարդա եւ ինձ հիրակցության գարավիրե որ իդ կանգնիմ իմ այս քայլեն Գիտակցության հրավիրելու սպառնալիքը ո՞րն է։ Ասում ես, իսկ գիտակցությանը հրավիր է։
ու դա սպառնալիք է, այսինքն քեզ որ դու ապուշություններ ես անում, անկանոն, անիրավ գործողություններ ես անում, Երուսաղեմի պատրիարքն է, որը պատճառը հանդիսացել, որ վեհապարը քեզ նշանակի Շվեյցարիա, այդ ասեն դες թեթև կյանքով ապրես, այդ որ քեզ նամակը գրում, հորդոր անում, ասում է անկանոն, անօրեն բաներ մի արա, դա սպառնալիք ես համարում։ Անդարագույս անկասկած որ վեապար այրաբեդը զանգած է պատիարքոր Երուսաղեմի նորհան արքեպիսկոպոսին, որուն հետ դարիներով աշխատած եմ եւ մոդեն ցանոթ իրեն, իր աշխատագերբին, իր մտածելագերբին, հագրակ որ ունի բարի հոգի, բայց երբեմն սխալ ընթացքով կդարվի դժբախտաբար եւ իրեն ընդրողներեն մեկնեմ իրեն աչակցած Այսինքն սա սխալ են։ Վեհապարը սխալ է, պատրիարքը սխալ է, մենակ դու ես ճիշտ, մեկ է Նիկոլը։ Շատ ճիշտ եք դուք։ Հեսա ձեր հարցերը արագ կլուծվի, ուղղակի մենք ճշտացնում է էլի վեհապարը Պետրոս։ Չէ, մի ժամ է պետք է սրանց կարգալույց անելու եւ ճուլան գցելու համար, Նիկոլի ասած ճուլանը։ Բան իմաստով էլի վիրտուալ այսօր ոնց է վիրտուալ հարցազրույցանում այդ այնց ողջ Շնորհակալություն հարցազրույցի համար։ այ Պետրոս արա ավելի լավ չէ դու մտներ Yandex Food-ից մի հատ բուտերբրոդ պատվիրեիր էլի սենց կալոր մեծ քան սրան առանց այնը խայտարակ ես արա մտոն քո վիճակը շատ լավն է գնացել ես մտել ես ինտերնետով էլ սենց հյուրեր ես կանչում քեզ հավաքի ամոթ Կհանդիպենք ցտեսություն։